Բարև բոլորին, ողջունում եմ ձեզ Չենևա ալիքի վրա, իմ անունը Եվա է, և այսօր ես թռնում եմ Շենժենից Պեկին, քանի որ դասերը արդեն սկսում են հեսա ու հանգիստը ավարտվեց։ Այսօր կանեմ փոքր վլոգ, կվերցնեմ ձեզ իմ հետ օդանավակայան, սկզբում կհավաքենք պայուսակը, հետո կգնանք ուսումնական հաստատություն, որտեղ ես աշխատում էի, ձեզ այնտեղ ամեն ինչ ցույց կտամ, և հետո կգնանք օդանավակայան ու կհասնենք Պեկին, ամբողջ ճանապարհի ընթացքում կփորձեմ նկարեմ վլոգ, առաջին իմ վլոգն է լինում, այդ պատճառով աջակցեք ինձ, խնդրում եմ լայքերով ու գնացինք։ Առաջինը, ինչի ես վերցնում եմ իմ ճանապարհորդությունների մեջ և ոչ միայն ճանապարհորդությունների մեջ, ընդհանրապես իմ պայուսակում միշտ ինքը կա և միշտ լիցքավորված է, դա power bank-ն է։ Իմ մոտ կոնկրետ Xiaomi brand-ի power bank է, որը 20,000 վատանոց է։ Եթե ես այդքան հաճախ չեմ լիցքավորում իմ հեռախոսը և համակարգիչը, ապա ես կարող եմ այն օգտագործել մի շաբաթվա ընթացքում, բայց եթե լիցքավորումները լինում են բավականին հաճախ, ապա մի 3-4 օր։ Ունի 2 USB անցք, որը հեշտացնում է իմ կյանքը, քանի որ ես միանգամից համակարգիչն եմ կարող եմ լիցքավորել այս power bank-ով։ Կարճ ասած, իմ պայուսակի ճամպակասը։ Այս պայուսակը, որը հիմա բավականին վատ տեսք ունի, բայց ես իրան արդեն օգտագործում եմ 5 տարվա ընթացքում, և այս պայուսակի մեջ ես միշտ պահում եմ դեղերը, այստեղ գնում է դրամինա դեղը, որը օգնում է սրտխառնոցի դեմ, հիմնականում հենց ճանապարհորդության ընթացքում, լինի դա ավտո, ավտոբուս, նավ, օդանավ և այլն։ Եվ պլաստիկների մեծ քանակով, մանավանդ եթե գնում եմ նոր քաղաք և գիտեմ, որ բավականին շատ եմ քայլելու։ Եվ միլատանին դեղը, որը օգնում է հարմարվել ժամային գոտում։ Ես այն օգտագործում եմ հիմնականում Պեկինից Հայաստան և Հայաստանից Պեկին գնալու ընթացքում, քանի որ Չինաստանում, ամբողջ Չինաստանում ժամային գոտին նույնն է, ես այս ճանապարհորդության ընթացքում չեմ օգտագործելու այն, բայց ինչ է անում այս դեղը, ենթադրենք դուք Հայաստանից գնացիք Ամերիկա և Հայաստանում առավոտ է, իսկ Ամերիկայում դեռ գիշեր և դուք պետք է քնեք, բայց ձեր քունը չի քնում, քանի որ Հայաստանում առավոտ է, դուք խմում եք այդ դեղը և արդեն ուզում եք քնել։ Մասկաներ, եւ հիմա շատերը կմտածեն, այս մասկաները օդանավում ի՞նչ ես անում։ Ասեմ, որ օդանավում օդը բավականին չոր է եւ մաքուր չէ, քանի որ միանգամից շատ մարդիկ են շնչում այդ օդով, իսկ մասկան առաջին հերթին ստեղծում է շերտ, այսինքն ինքը շերտ է ձեր եւ օդի եւ ձեր միջեւ, որը չի թողում, որպեսի մաշկը ավելի վատանա եւ խոնավեցնում է, իսկ իմ մասկը առանց դրա էլ բավականին չոր է։ Եվ այսպիսի մասկա, ինքը աչքերի համար մասկա է, որը տականում է աչքերի մասում և ավելի հեշտ եք քնում, ավելի լավ եք քնում օդանավի մեջ։ Տակ, հեսա կգրանք գործի, բայց սկզբում առնենք ծաղիկներ, որովհետև ես ավարտում եմ աշխատանքս ու լավ կներ ծաղիկներ տանեի մնացած աշխատողներին։一句话，伊娃是一个比较负责任、活泼开朗的老师，希望以后能够继续在暑假寒假来我们这边。祝他幸福安康，学业进步，早早考到研究生、博士后。谢谢，不客气。Սա իմ դասասենյակն է, իսկ սա փոքրիկ երեխաներինը։ Այստեղ երեխաները քնում էին ցերեկները, իսկ այստեղ ես պատրաստվում էի դասերին։ Կմոշո դլանջուխա։ Ա, ծմոբան, ո՞ շամփու։ Բյակու։ Ումը հեն շոբդա նի, ա, ու շիվան նի։ Եհո մեքեն դո քայքա սինցին դա, յելա յե հա։ Սիսա։ Անիո։ Սա երեխաների ճաշարանն է։
աշխատանք ավարտելուց հետո դասատուները որոշեցին ինձ ճանապարհել ավտոբուսի մոտ։ Բոլոր ստուգումները հիմա գնում ենք իմ գեյթը մանգալու, իմ մոտ 69-րդ գեյթը։ Նա ոնց որ եթե ես չեմ սխալվում, գնացինք։ Ժողովուրդ ջան, ես շատ հաճախ եմ տեսնում, ինչպես են մարդիկ սկսում հերթ կանգնել մինչև պասատկան օթանավ նստելու համար։ Ես ճիշտ ասած այդքան էլ չեմ հասկանում։ Ըստ իմ հասկացության տրանսպորտի հերթ կարելի է կանգնել 1, եթե վախենում եք, որ տրանսպորտը կգնա ուզ դուք չեք հասցնի, դա օթանավի հետ հնարավոր չէ, եթե դուք ունեք արդեն ձեր տոմսը, ապա դուք հաստատ իմացեք, որ օթանավը առանց ձեզ չի թռնի։ Դա 1, իսկ երկրորդ պատճառը կարող է այն լինել, որ մարդիկ մտածում են, որ իրանք չեն գտնի տեղ նստելու, բայց դա էլ հնարավոր չէ օթանավում, քանի որ դուք ունեք տոմս և ըստ ձեր տոմսի դուք ունեք նաև տեղ։ Ինչ եմ ես կոնկրետ անում, որպեսզի չբարձրացնեմ օթանավը և որպեսզի չկանգնեմ այս մեծ հսկայական հերթը։ Պարզապես նստում եմ գեյթի դիմաց և սկսում եմ գիրք կարդալ, մինչև այս ամբողջ հերթը չմտնի ինքնաթիռ։ Իսկ հետո, երբ որ բոլոր մարդիկ գնացին, հանգիստ կարելի է մտնել օթանավ և գտնել տեղը։ Իսկ եթե դուք կանգնեցիք այս հերթը, իմացեք ինչ է լինելու հետագայում։ Սկզբում դուք կկանգնեք հերթում օթանավ նստելիս, հետո դուք սպասելու եք ավտոբուսում, մինչև բոլորը հավաքվեն ու ավտոբուսը գնա ինքնաթիռի մոտ։ Հետո կանգնելու եք հերթում թունելում, հետո կանգնելու եք հերթում օթանավում։ Չեմ հասկանում, ինչի օթանավում կա այսպիսի մոխրաման, եթե ծխելը արգելված է։ Բերեցին ճաշը, ինչ են տալիս չինական ինքնաթիռներում։ Յոգուրտ, որը նմանակահացր մած ունի, ֆինիկներ, մարինացված կաղամբ, եգիպտացորենով աղցան ու քաղցր հաց։ Իսկ գլխավոր ուտեստը հավ թթվակ քաղցր սոուսի մեջ։ Մենք հասանք Պեկին և այսպիսի տեսարան ես բավականին հաճախ եմ տեսնում տարբեր երկրներում, տարբեր օթանավերում։ Ասեմ, որ անիմաստ է, որովհետև օթանավից բաց են թողելու մոտավորապես մի 15-20 րոպե հետո, քանի որ պետք է ավտոբուսը գա կամ պետք է այդ թունելը հագցնեն, հա, օթանավի վրա։ Պետք է սկզբում առաջին կլասը դուրս գա, հետո բիզնես կլասը դուրս գա, հետո նոր բաց թողեն էկոնոմիայի մարդկանց։ Եվ ճիշտ ասած, երբ որ հասնում եք, այսինքն դուրս եք գալիս առաջինը, հա, օթանավից, գնաք, որպեսզի ձեր ուղեբեռը վերցնեք, ուղեբեռը դեռ տեղում չի լինելու, պետք է ժամանակ, որպեսզի ուղեբեռը նույնպես օթանավից հասցնեն օթանավակայան։ Ուզում եմ ինչ ասել դրանով, որ պետք չի շտապել, մի քանի ժամ նստելեք, մի 10-15 րոպե նստեք, իսկ այսպես կանգնելը չեմ համարում, որ հարմար է, կարելի է գիր կարդալ։ Իմ վլոգը այսօր այստեղ ավարտվում է, քանի որ Պեկինում արդեն մութ է, և ձեզ մաղթում եմ լավ, բարի օր, կտեսնվենք մյուս հոլովակներում, ձեզ հետ Եվաներ, ստեսություն։